Պարոն Պապյան, անշուշտ նպատակը լավն է, բայց հիմա իրականացման մեխանիզմի տեսակետից երկու հարց ունեմ։ Առաջինը հետևյալն է. արդյոք այնուամենայնիվ այդ ձևով խրախուսվելու են այն մասնագիտությունները, որոնք մեր պետության համար կարևոր են համարվում, այդ թվում նաև պետությունը գնահատում է, որ այդ ոլորտի մասնագիտացումը կարևոր է ապագա զարգացման համար երկրի տնտեսության, և երկրորդը սոցիալական այդ կարևորագույն ֆունկցիան, որ դուք պայմանավորեցիք 44-օրյա պատերազմի հետևանքների հետ, արդյոք ճիշտ չէ, որ այս դեպքում կառավարությունը ինքը անմիջականորեն ուղիղ այդ նպատակային հատկացումը կատարի, այլ ոչ թե թողի բուհի որոշմանը, և վերջինը, արդյոք կա հաշվարկ, թե որքան գումար է, որ պետք է գար, օրինակ, պետական բյուջե, չի գալիս, և դրա ազդեցությունը ինչ կարող է ունենալ։ Շնորհակալ եմ հարցերի համար, պարոն Մինասյան, մասնագիտությունների մասով, ես ձեր մոտեցումը կիսում եմ, բայց չենք համարում, որ սա այս օրենքի շրջանակում լուծվելիք հարց է, կարծում եմ մասնագիտությունների հարցը պետությունը պետք է լուծի պետ պատվերների միջոցով, եթե իրեն պետք են օրինակ կենսաբաններ, պետք է այդ ոլորտում ինքը պետական պատվեր իջեցնի, և անվճար կրթություն առհասարակ կարծում եմ այդտեղ կարող է լինել, այսինքն իմ կարծիքով նման այդ հարցի պատասխանը այդ գործիքով կարելի է լուծել։ Սոցիալական ֆունկցիա կառավարություն, ամբողջովին համաձայն եմ ձեզ հետ, ավելին ասեմ կառավարությունն էլ է համաձայն ձեզ հետ, և կառավարության հենց մեր նախանիստում, կոմիտեի նիստում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը տվել է հանձնարարական, որը նաև այստեղ է արտացոլված կրթության գիտության նախարարությանը, 24 թվականի օգոստոսի 1-ից ըստ էության այս դրույթը պետք է ուժը գործած լինի, այսինքն մենք խնդիրը ոչ թե լուծենք հարկային օրենսգրքով, այլ կառավարությունը ուղղակիորեն սուբսիդավորի այդ ուսանողների, այդ երեխաների ուսման վարձը այն չափով, ինչով որ ինքը նպատակահարմար կգտնի, բայց ոչ պակաս այսօրվա կարգավորումներ։ Արձագանք եք, շարունակեք։ Լավ, կընտրեմ, շարունակեք։ Շնորհակալություն, և երրորդը հաշվարկի հետ կապված, շնորհակալ եմ հարցի համար, չհարցրեցի պատասխանել, նախնական գնահատականով կարծում ենք առավելագույնը տարեկանք կազմի 440-450 միլիոն դրամ, և ըստ էության հաշվի առնելով պետության սոցիալական պատասխանատվությունը, և նաև և սոցիալապես անապահով մարդկանց նկատմամբ, ուսանողների նկատմամբ, որպեսզի նրանք կրթության իրավունքից չզրկվեն, և իհարկե այն տղաների, որոնք որ իրենց պարտքն են հայրենիքի առջև կատարել և վերադարձել են սովորելու, կարծում եմ այս գումարը ամբողջովին արդարացված է։ Շնորհակալ եմ։